Երևան քաղաքի ավականու 8-րդ նստաշրջանի 4-րդ նիստում, որը վարել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, քննարկվել եւ քվեարկությամբ հաստատվել է Երևան քաղաքի 2017 թվականի բյուջեն։ Նախագիծը ներկայացնող Երևանի քաղաքապետի տեղակալ Վահեն Նիկոյանը հատկանշել է, որ հաջորդ տարվա բյուջեն կազմելիս հաշվի առնվել, որ 2017 թվականը քարամյա ծրագրի եզրափակիչ տարի է, ու ըստ այդմ բյուջեի ծախսերը իրենց ուղղվածությամբ եւ ծավալներով նպատակ ունեն ապահովելու ծրագրի ամբողջական կատարումը։ Այսպիսով 2017 թվականի բյուջեի եկամուտների ընդհանուր գումարը ծրագրվել է 84 միլիարդ 344 միլիոն 931 հազար դրամի չափով, ինչը շուրջ 11.4% ավելի է 2016 թվականի բյուջեով կանխատեսածից։ Ծրագրված եկամուտները շուրջ 10.2% գերազանցում են 2015 թվականի փաստացի հավաքագրված եկամուտներին։ Ընդ որում նախագծով նախատեսված ընդհանուր եկամուտների ծավալում սեփական եկամուտները 2015 թվականի սեփական եկամուտների փաստացի կատարողականից ավելի են շուրջ 8%։ 2017 թվականի բյուջեի ծախսերի ծավալը ծրագրվել է 84 միլիարդ 412 միլիոն 931.5 հազար դրամի չափով, որի շուրջ 95% բաժին է ընկնում վարչական բյուջեին։ Ծախսերի ծավալների ավելի քան 36.1% բաժին է ընկնում սոցիալական բնագավառին։ Ավականին քննարկել եւ հաստատել է նաեւ Երևան քաղաքի 2017 թվականի զարգացման ծրագիրը, որը, ինչպես նշել է հարցը ներկայացնող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի զարգացման եւ ներդրումային ծրագրերի վարչության պետ Տիգրան Սարգսյանը, կազմվել է հիմք ընդունելով Երևանի զարգացման 2014-17 թվականների քարամյա ծրագրի գերակայությունները եւ առկա հիմնախնդիրները։ Ծրագրում որպես առաջնահերթություն դիտարկվել է մայրաքաղաքում բարեկարգ եւ հարմարավետ միջավայրի ապահովումը, ինչպես Երևանի բնակիչների, այնպես էլ մայրաքաղաքի հյուրերի համար։ Այս համատեքստում մասնավորապես կարևորվել է հանգստի գոտիների ստեղծումը, կանաչ տարածքների պահպանումն ու ավելացումը, շենքերի եւ բակային տարածքների բարեկարգումը, ժամանակակից չափանիշներին համապատասխան արտաքին ձևավորումը, հարմարավետ եւ անվտանգ տեղաշարժի ապահովումը։ Ավականին հավանություն է տվել Երևան համայնքի սեփականությունը հանդիսացող երկու բնակարան անհատույց սեփականության իրավունքով օտարել 2016 թվականի հուլիսին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Պարեկապահական ծառայության գնդի տարածքում զոհված երկու ոստիկանների ընտանիքներին։ Ըստ այդմ Մայրաքաղաքի Սիսակյան փողոցի համար 16 շենքի համար 29.60.3 քառակուսի մետր մակերեսով բնակարանը անհատույց սեփականության իրավունքով հատկացվել է ոստիկանության զորքերի զինծառայող լեյտենանտ Յուրի Թեփանոսյանի այրուն, Արփինե Թումասյանին եւ նրա երեխաներին Էլեն, Աշխեն եւ Կարեն Թեփանոսյաններին։ Ավականում եկ այլ որոշմամբ Սիսակյան փողոցի համար 16 շենքի համար 105.60.3 քառակուսի մետր մակերեսով բնակարանն անհատույց սեփականության իրավունքով հատկացվել է ոստիկանության ավակենտասպա Գագիկ Մկրտչյանի այրուն, Հասմիկ Ոսկանյանին եւ որդուն Մայր Մկրտչյանին։ Որոշման նախագիծը ներկայացնելիս նշվել է, որ զոհված ոստիկաններն իրենց ընտանիքներով չեն ունեցել սեփական բնակարան եւ Երևանում բնակվել են վարձակալական հիմունքներով։ Երևանի ավական ու այլ որոշումներով անհատույց օգտագործման իրավունքով բնակարաններ են տրամադրվել նաև բնակարանային պայմանների բարելավման կարիք ունեցող ևս 7 ընտանիքի։ Ավական ու անդամները հավանություն են տվել Երևան համայնքում տեղական տուրքերի 2017 թվականի դրույքաչափերը սահմանելու մասին որոշման նախագծին։ Ավականու մեկ այլ որոշմամբ Գույքահարկի գծով արտոնություն է սահմանվել Հայրենական Մեծ Պատերազմի մասնակից վետերանների, Հայրենական Մեծ Պատերազմի մասնակիցների կարգավիճակին հավասարեցված անձանց, Արցախյան եւ Աֆղանստանի պատերազմներում զոհվածների, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության մարտական գործողությունների ընթացքում վիրավորված եւ ստացած վնասվածքներից հաջորդող տարիների ընթացքում մահացածների ընտանիքների, Արցախյան եւ Աֆղանստանի պատերազմների առաջին եւ երկրորդ խմբի զինհաշմանդամների համար։ Նիստի օրակարգում ընդգրկված մյուս հարցերը նույնպես արժանացել են Երևանի ավականու հավանությանը։ Երևանի ավականու հերթական նիստին հաջորդած արտահերթ նիստում ավականին քվեարկությամբ հավանություն է տվել Parking City Service Փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերը, որպես նվիրատվություն ընդունելու եւ այդ բաժնետոմսերը հավատարմագրային կառավարման հանձնելու մասին որոշման նախագծին։ Արտահերթ նիստի օրակարգում ներառված մյուս հարցերը նույնպես արժանացել են Երևանի ավականու հավանությանը։ Նիստի ավարտին Երևանի քաղաքապետի խորհրդական Գագիկ Բաղդասարյանը ներկայացրել է Երևանի ավականու 2016 թվականի գործունեության հաշվետվությունը։ Երևանի ավականու հաջորդ 9-րդ նստաշրջանի առաջին նիստը տեղի կունենա 2017 թվականի փետրվարի 14-ին ժամը 11:00-ին։